Հայ ժողովրդի հերոսական անցյալի մասին պատումներն ու լեգենդար ասքերը հայտնի են բոլորիս։ Վերջին օրերի իրադարձությունները, սակայն, ապացուցեցին, որ այն քաջակործություններն ու սխրանքները, որոնց մասին երիտասարդ սերունդը թերևս սովոր է տեղեկանալ պատմության դասագրքերից, ամենևին էլ չեն անցել պատմության գիրկն ու ապրելու են հավետ, քանի դեռ կա Հայաստանը, քանի դեռ կենդանի է հայ ժողովուրդը։ Արցախյան քառորդի պատերազմի ընթացքում հայերի գործած հերոսությունների մասին դեռ շատ է խոսվելու, և մինչև օտարները կշարունակեն զարմանալ մի բուր ազգի հզոր կամքի ու մեծ ուժի վրա, մենք շարունակում ենք միջոցներ ձեռնարկել ու հզորացնել մեր բանակը։ Քաջարանցի շուրջ 6 տասնյակ աշխարհազորայիններ նոր են վերադարձել դիրքերից, այսօր նրանք հավաքվել և պլանավորում էին իրենց հաջորդ քայլերը։ Տղաների հետ մինչև վերջին օրը դիրքերում էր նաև քաջարանի քաղաքապետ Վարդան Գևորքյանը, և արցախյան պատերազմում ձեռք բերած հրամանատարի իր հմտություններն այդ օրերին ծառայեցրել է հանուն հայրենի հողի փրկության, և չնայած դրան նա շնորհակալություն հայտնեց բոլոր նրանց, ովքեր այդ օրերին իր կողքին էին, նաև նրանց, ովքեր թիկունքից էին աջակցում ռազմական գործողություններին։ Մեր փոխարենում այս պահի 31 տղաներ գտնում են նույն մարտական հերակետերում, որտեղ մենք ենք եղել, օգտվելով առիթից։ Բոլորին շնորհակալություն եմ հայտնում, և ուզում եմ նաև առանձնապես մեր բոլորի շնորհակալության խոսքը ասել Ղազարյան Կարնիկին, մեր Կարիկին։ Կարիկ, ասեմ ինչի համար։ Բոլորը գտնում էին մարտական հերակետերում, բայց նաև քո հմտությունը, քո պրոֆեսիոնալ կարողությունները շատ կարևոր այսօր, որ դու կարողացել ես տղաներ հետ միասին մարտական հերակետերին, ոչ միայն քաջարանցներին, նաև վերբանակի զինվորին, սպայական կազմին, հրամանատարական կազմին ապահովել ես քո հմտություններով։ Շատ-շատերը նույնիսկ պատերազմի վիճակում համազգես բերող շատ մարդիկ իրենց մեքենաները փչացնում են, հակառակը փչացած մեքենաները սարքեց լապահան։ Քեզ շնորհակալություն։ Եվ ուզում եմ նաև մեր շնորհակալությունը ասենք այն հրամանատարությանը, որոնց հրամանատարության ներքում մենք եղել ենք։ Մենք տեսանք, որ պրոֆեսիոնալ հրամանատարներ ունենք, մեր գումարտակի հրամանատարը, Գևորգյան Ավետիքը, շտաբի պետը, Վարուժանը և բոլոր Վաշտի հրամանատարները ու ուսումնասիրողները։ Մենք տեսանք, որ հայոց բանակի զինվորը կարողանում է խնդիր լուծել, սերժանտի գլխավորությամբ կարողանում են իրենք իրենց վստահված տեղամասում մարտական հենակետում լուծել խնդիր։ Սա մեզ և ոգևորում էր, և մենք որպես ավագ սերնային ներկայացուցիչներ մենք նաև կարողանում ենք, և որ և ավագ երբոր կարգավիճակում տղաների դուխը չեն կարան, ասենք բարձրացնել, որտեղ տղաները առանցել են իրենց դուխը կար, սա շատ կարևոր է։ Մենք ընտանիք, մի հոգս, մի դարդ, մի ցավ, և ամենակարևորը բոլորս կարողացանք միական նպաստել, որպեսզի մեր վստահված, մեզ վստահված խնդիրը, ծառայությունը կարողանանք փառքով իրականացնել։ Այսօր նաև իբրև բոլորը ուզում եմ ասել, որ նաև Սյունիքից ժամանած բոլոր աշխարհազորայինները, երկրափակման համագական միության անդամները ամենակարևորը կարողացան մեր աջ թևը Գորիսի երկրափահը, որը մեզ հույս և հավատել ներշնչում, միանշանակ, որ այդ մասով մենք, այսպես ասած, հանգիստ ենք։ Ես ուզում եմ բոլորիս անունից, այդ նստածների անունից և նաև բոլոր ոչ նստածների անունից մեր խորի երախտիքի խոսքը հայտնել Քաջարան քաղաքի բոլոր բնակիչներին, որոնք կարողացան անմիջապես իրենց սեփական նախաձեռնությամբ, իրենց կազմակերպական ունակություններով, դա մեր նախարկարթարաններն են, մակապարտեզներ, մեր դպրոցներն են, քաղաքը ներկայացնող բոլոր կոլեկտիվներն են, որոնք կարողացան շատ արագ արձագանքել։ Ես կարծում եմ, որ կա ժողովրդի մեջ մի լավ խոսք, մեկի փորի խփում են, ասում են՝ «Վայ մեջքս»։ Ասում են՝ «Փորի խփել եմ, ինչու՞ մեջքը»։ Ասում են՝ «Եթե մեջք ունենայի, փորի խփող չէր լինի»։ Սա ևս մեկ անգամ ցույց տվեց, որ քաջարանցները, այո, թիկունքը շատ հզոր թիկունք էր, կարողացան իրենց հնարավորություններից մի բան դուրս շատ արագ կազմակերպել և մատակարարել առաջնակցություն գտնող իրենց ամուսիններին, իրենց զավակներին, եղբայրներին, ու նաև այդ ամենից մենք մասնանում արեցինք, բաժանեցինք ամբողջ առաջնակցի զինծառայողներին, զինվորներին և բոլոր ներկա մարդկանց։ Մեր շնորհակալությունը մեր քաղաքացիներին, մեր մայրերին, մեր քույրերին, թող լինենք այն ամենը, որ ուղարկել է, դա կարծում եմ նաև մեր ջանով է, հանգրվա մեր ջանին, որտեղ սրտանց էին ուղարկել, և այսօր անդադ խոսում է Քաջարանի և քաջարանցների այդ վերաբերմունքի մասին։
70-ամյա Ավետիք Անթարանյանը խմբում ամենատարիքովն է, վերեկացել եւ տղաների հետ գնացել Արցախ։ Ես Լորեցի տղա եմ, բայց ստեմ ապրում, 55 տարի ստեմ ապրում, բայց կապ չունել է, դա ես տարիքը կապ չունի, ես վերեմ կացել իմ կամով ինձ հետ են տալի, ասում եմ մի արի, ասում չէ գնամ, թող ջալները տենամ, որ ես գնում եմ, իրանք էլ գան։ Ասում է ժամանակին իր երկու տղաների հետ մասնակցել է Արցախյան պատերազմին և հիմա էլ պատրաստ է, երբ ասեն, կհավաքվի ու կգնա։ Ես ամեն մոմենտ ես պատրաստ եմ, ինձ մեծերն էլ են գեներալ բան ասում են, որ մեծ մարդ ես, չես եկել, ասի եկել եմ, որ իմ պարտականությունը կատարեմ, իմ հետևից էլ ուրիշներն են գալու, որ ինձ տեսնում են, ասում են, ինքը գնաց, ես էլ գնամ։ Այժմ առաջնագծում է Քաջարանցի տղաների երկրորդ խումբը։ Կամավորական շարժումը Քաջարանում սկսվել է ապրիլի 2-ին, ասում է քաղաքապետը։ Ամսի 2-ին ուրեմն ես ստացա Սյունիքի մարզպետի, նաև Սյունիքի ԵԿՄ նախագահ պարոն Խաչատրյանի զանգը, որը հիմնականում նա էր, որ տղաները պետք է ըստ թվականակի, կախորոշված թվականակի պետք է ներկայանան և մեկնենք առաջնագիծ մարտական գործողությունների գոտի։ Եվ շատ արագ արձագանքեցին մեր երկրապահ կամավորականները, նաև Արցախյան ազատամարտի մասնակից տղաները, և մենք մեկնեցինք և մեզ վստահվեց առաջնագծի որոշակի տեղամաս, որտեղ մենք իրականացնում ենք և մարտական հերթապահություն և նաև տվյալ հենակետերի ինժեներական աշխատանքներ, ամրացման աշխատանքներ, եղանք զինվորի կողքին, զինվորը իրեն լավ զգաց, որ ինքը անպայման ոչ միայն իր հարմարատարությունը, այլ նաև կամավորները և նաև հայրենասերները մի խումբ գտնում է իրենց հետ միասին։ Հաջորդ քայլը անպայման մենք այսօր նույնպես ունենք կամավորների խումբ, որը մեզ փոխարինեց։ Անհրաժեշտության դեպքում նաև կան պատրաստի խմբեր, որոնք յուրաքանչյուրը նշանակված ժամանակահատվածում անպայման գնանք կփոխենք տղաներին, որպեսզի նրանք էլ կարողանան գալ, հանգստանալ և նորից հերթապոխը ստանձնելու։ Նախքան հաջորդ հերթապոխին անցնելը, տղաներին այս օրերին փորձում են ձեռք բերել այն ամենն, ինչ անհրաժեշտ է առաջնագծում կանգնած զինվորին, ինչ վերաբերում է վերջիններիս մարտական ոգուն, ապա այսօր իրենք կարողանում են լուծել խնդիր, իսկ խնդիր լուծել դա պատվի խնդիր է, դա հայրենասիրության խնդիր է։ Զինվորների այսպես ասած այն համարձակությունը, խիզախությունը անսահման է, որ մենք զգացինք, եթե նույնիսկ անհրաժեշտություն լինի, ես համոզված եմ, որ նրանք էլ ավելի մեծ լուրջ մարտական խնդիրներ կարող են լուծել, նույնիսկ եթե դրա անհրաժեշտությունը եղավ վաղը չէ մյուս օրը լինել Բաքվում, ապա զինվորը պատրաստ է այսօր վաղը չէ մյուս օրը լինել Բաքվում, այդ ոգևորությունը տղաների մեջ ոչ մեկը երբեք չի խուսափում, ոչ մեկը երբեք չլսեցինք զինվորին նվնվոց ընդհակառակը, իրենք այդ տարիքում նույնիսկ իրենք էին մեզ քաջալերում, մեզ կոչանում և մենք էլ մեր իհարկե, մենք ինքներս բոլորս ենթարկվում էինք սերժանտին և շարքային զինվորներ, որովհետև նրանց փորձը նաև արդեն մեզ ցույց տվեց, որ նրանք իրոք ծառայում են, սերտել են և գիտեն ռազմական գաղտնիքներ, կարողանում են իրենք ստեղծագործել տվյալ մարտավարության հետ կապված խնդիրները, մարտական դիրքի հնարավորությունները, մարտական դիրքի առավելություններն ու թերությունները և ամեն օր առավոտից մինչև գիշեր անընդհատ զբաղված են մարտական պատրաստությամբ։ Սա շատ կարևոր է, ոչ միայն որ իրենք զինվոր են և պետք է այդ երկու տարին ընդամենը արագ անցնի տուն գնան, այլ ընդհակառակը իրենք օր առաջ ցանկություն ունեն և նաև ունեն այդ հաստատակամությունը ամրապնդելու, որ իրենց հետո եկողները նույնպես կարողանան այդ մարտական դիրքում փայլեն իրենց հաջողություններով։ Արցախի սահմանին տեղի ունեցած բախումները աշխարհին ու հատկապես Թշնամուն ապացուցեցին, որ հայը իր հողին տեր է կանգնելու մինչև վերջ։ Սա հենց ցեղի գոյության, ցեղի լինելու արտահայտման ձևերից մեկն էր։ Մենք ցույց տվեցինք, որ հայրենասիրությունը սահման չունի։ Շատ կարևոր էր ամիջապես քաղաքական բոլոր ուժերի հայտարարությունները, ընդդիմադիր բոլոր ուժերի, նաև երեք փնովողի, դա վերաբերում է նաև բոլոր լրատվամիջոցների, որոնք նույնիսկ փնտրում էին որևէ սրբության մեջ կեղտ, բոլորը միակամ գրիչը,
նաև տեսախցիկը, լրագիրը, թերթը բոլորը օգտագործեցին նորից այդ ոգին արտասնելու։ Իսկ ժողովուրդը պատրաստ էր, մենք տեսանք ինչպիսի միասնություն։ Բոլորս պատրաստ էինք եւ բոլորս պատրաստ ենք այսուհետև եւս լինելու մեր առաջնագծում ազատագրված հայկական յուրաքանչյուր հողը պաշտպանելու համար։ Ի վերջո նաև յուրաքանչյուր հողաթում, յուրաքանչյուր մետր հողը պետք է նաև գրավել փայփայանքով։ Մենք գնացածներս ու այնտեղ գտնվողները մենք օտարի հողում չէինք, մեր հողում էինք, ամեն ինչ հոգի արազատ էր, նույնիսկ ծառը, թուփը, արևը, անձրևը, ամպը, դա մեր հոգի արազատ միջավայր էր և ոնց կարելի է նման գերազգության համար չպայքարել։ Մենք պատրաստ ենք այսուհետև եւս լինելու և պայքարելու։ Խաղաղ երկրներում զինվորական համազգեստ են կրում բացառապես զինվորականներ սահմանված ժամկետում, այնպես է ստացվել, որ Հայաստանում այն կրում են գրեթե բոլորը պարբերաբար։ Վարդան Գևորքյանի համար այդ համազգեստը իր զգեստապահարանի ամենաթանկագին հագուստն է, որը երբևէ կարող է երազել ցանկացած մեկը։ Ամենալավ համազգեստը դա զինվորականի համազգեստն է։ Եվ ես վստահ եմ, որ համազգեստի մեջ նաև մարդ ոչ թե կաղապարված է, այլ ազատ է, հենց սա է ամենակարևորը։ Մի գուցե ամենագեղեցիկ կոստյումների մեջ մարդ կաղապարված է, չի ցանկանում նույնիսկ մի կտոր փոշի կպնի, բայց զինվորականի համազգեստի մեջ նաև արտանում է հոգիդ, էությունդ, մարմինդ։ Համազգեստը դա Սուրբ է և Հայոց բանակի զինվորականի համազգեստ գրելը էլ ավելի պատիվ ու հարգանք է յուրաքանչյուրի համար։